Basis, das ist ein Blended Gamer. Außer wenn ich schaue gegen Kachel mit Minecraft, wie sie waren. Ich habe auch aber bald bis gegen Schatten umau, wo die Lava. Und wenn ich als Link ansetze, wie sie haben, dann Minecraft Battle, wo ich auch als Link so auch bei das. Ja, dann ist ein paar Bischke, wo ich auch gefällt ist. Also, als Link geht hier, dann ist ein paar Bischke, wo ich gefällt. Und dann haben wir Navid auf Gerwellung geraten. Demonsforce, Arten 76 hat Arel und bitte geh weg. Als wir wohl Adon nicht haben, Element haben, bis wir sie waren jetzt. Und wir gehen nach Halujamanak, wir haben Gripper Tarakistan, das Mod und die Tunis auf Charter, wir sind weg alle. Wir haben durch den Tunis Arkel. Wie meinst du, hat Sagus gar nicht sagt, Batsi? So. Bye. Das ist richtig, Pavel, wir waren ja da. Սա վիժիվանի է, խեր, վիժիվանի է, անսավ նորմալ աստե։ Ահան, ոնց որ էլ եկել եմ, իմ տան նման տուն եմ սարքել, ու էլի կշորակ եմ կխաղալ, ուհում, այս իրայում կպործենք լիկ ծարեր հավակենք, գիշնենք կարանձավ, Ich ist also auch bald mal bett geil, die dran gar nicht abdickt. Ich glaube, ich werde es den Astrid gesprochen. Ah, so. Moratzli, das ist die Woche. Ah, und hier mal. Oder man. Es heißt, es ist immer so, wie ich hier bei der letzten Lämste. Es ist immer gar nicht was. Hier mal, du sind Galis. Ոչ խար սպանենք, սկիլետ, գրիպեր, էլի ասացված նման չի գա տանլուտ տարակի, հալավ կնա է, հիմա, ինչ ենք անում, ծարը կանդենք, քարից ասա տապոր կսարքենք, սյո, Այս ծառերը կարևոր ծառեր են, այսինքն այս գույնի ծառերը ոնց որ իմ համար կարևոր են, իմ սիրած գույնն է էլի, մնացա որ լավ է որ այս գույնի ծառը մեր կողքերը Մենա մեր մոտ մի սպանման ունենք Նայք հիմա ինչ ենք անում ուրեմն Մի հատ պտնենք տուն, ստեղ չունենք որշին բան, պտնենք իվենտար, անսաղ վեկալենք, սյո, բուրդ տնենք տեղը, խնձորը կարանք տնենք, սենց մի քանել տես մսից վեկալենք, հիմա, Ուն հավասար սաղ բաժան ենք էլի։ Սյո։ Հավ, սյո։ Ստեղ էլ եսի կցենք ստե։ Սաղ նորմալա։ Հել ենք հիմա։ Գիրկ ենք հարիցա լավա։ Ինչա ոսկոր։ Ոսկորն էլա կարևոր, որ բանց հանենք։ Կարենանք մանրացրենք ոսկորը ու շուտ ծավինք, որ սպանենք ես կովերին, կեզ մերակ թողացինք, հիմա, ստեց իշտենքը հնքարը, կարը պետքա, կանդենք շրաց մեզ բուլիժնիկները, բուլիժնիկից ունենք բեր տանը, Այսենց կերևի մի ստակ կհավակենք, մի հատ լբեր ենք տնենք սրատեղը, կարևոր այլ ես կարերը, նշեմ, որ եթե
այս վիժվային հետակ հավաքվում է, արդեն շատ ասեմ էլի, 20 լայք է եթե հավաքվում, դուրս է գալիս մի վիժվանյայի մյուս սերիան, 20 լայք, ունենցա որ առաջ սերիան մի անգամից 100 պրասմուտր անցավ, իթվում է այդ 100 հոգուց գոլ է 20-ը մի անգամից լայքերը կդնեն, ինձ որ դրեք ու մյուս սերիան դուս կգա, սյո մի ստակ հավաքեցինք, հիմա հելնենք, ընդե ուրիշ հողա մի տեսակ, սյո արես կիլետը լստեղա, գրիպերը կորելա, սրանք վեկալ են, կողքից էլ ապիտներա տալիս, են առաջի ուրվին ենք, հիմա, կոժը գցում ենք ստեղ, եկ ես իսկ գցենք ստեղ, թոյսի մնա ստեղ, այլ ճիշտ, սրանք վեկալ ենք, ոս կորը դնենք ստեղ, ծարը թո մնա, եսի թո ստեղ մնա ու հինգատ վեր, չորսա թո մեր մոտ մնա, ծեղնել մեզ պեջի, հիմա, մեզ ստիկերից ա պետք, մի քանետը պետ վեկալ ենք, կարողա սարքենք էլի, սյո, այս կցեցի, սյո, ուծոր կնելու վաղթն այսա գալիս, այս այս հեսնց հերվից անում չէ, ասումա գրավաթը հերույա, լավ ես ավոր վաղթը կա կգնենք, հիմա, դրեցինք, սկզբից ինչ ենք սարքում, կացին, հետո, թուր, լապատ կա, վայ, լո լապոտ կես ես չին սարքում, Սյո, կնեցինք հիմա, զարդնենք, Սյո, հիմա ինչ ենք անում, եսի դնենք ստեղ, սի ստեղ, ստեղ, ես կացինը մեր մոտ թողենք, մի ատեկ էլ կարելի է գյորկա սարքել ու Սյո, պատրաստա, սաղ կցենք ստեղ, պրծանք, հիմա եկեք դասավորենք, սկզբից թուրը դնենք, հետո գիրկեն, ես գիրկեն ստեղ, սյո, հիմա դուս ենք գալիս, ուն սպանում ենք ես, նախարաջին է, անդեք հարանձավներ տեսա, յար ես գիրետը միչ եմ ստեղա, որիս տե է, Ե՞, հելոք մնա, սյո վերցրեց հելանք, յասնք էր, էր կատ, շատ լավա, ահան շատ լավա, ես ընկերից կարանք տարբեր ուտելիքներ սարքենք, ոնց որ համել ես ընդե ինչ չէի կարմ սարքեի, կոմենտերում գրել էին, ասել էին, որ կողքը ինչ-որ հարցական կա, այդ հարցականին որ սխմենք, կարանք տենանք, թե ինչ կարմ, ոնց ինչը ոնց են սարքում, նենց որ եսա, որ գնանք ինվենտար, միատ գնայինք, ներկաթել ունեցանք լավա, ստեղ ուգլ չկա, եսա, եսի լավորով տև կարևոր, սկեզմիս մի երկու ատաց հուստորը, բես տու մի հարորա տրլումա,
Всё, порцав. Макаранки хэд гнанг. Стэг чана порчка, тэнг стэшка, стэ авазар. Тэни состэй лэш катка. Канденг. Укэлька. Состэй лэш кат. Тэнг элчка. Че. Ура. Ես ես ուգլներն եք հանդենք, դրանք ուրիշ տել իշկա չկա ու հելնենք։ Սյո հելնանք, ստե միտե պայց ոնց ուր մի ատել էր կատկար, թե չէ, կանդել եմ հա։ Սյո աստեղ մենք էլ անելիք չունենք, հելնանք։ Թուրվեք անենք ես կովինը ձերդետ սպանենք, կամ էլ չէ կովին եկեք միատ չսպանենք, միատ եկեք շուտ գնանք հալաստենք վետրո սարքենք, կանք կատ պանանենք, իմ այսի հանում ենք ես էլ, ստետնում ենք 13 հատը, ուստեղ 11 հատ երկատ, Սնկերը ստեսի, ստեսի, ըհմ, Սյո, ըհմ, հիմա մտնենք հարցական էսը, էսը, Ա, հասկացա լավ, սենց ասաղցույս տալիս, վերստակը ոնց է սարքում, բայց դե ասում է, որ աբուչինի ատալիս, լավ, սրանք պես պետ չի, սպասենք երկաթին, որ իսի ճարագեղով, հիմա, այ, սյո, ես էլ սիք սարքինք, ան, հելանք, ձում վեկալ ենք, սյո, կմեցինք, էլի կվեկալ ենք, սյո, հելանք, կաթել ունեցանք, ձուել ունեցանք, ըհմ, ես իստեմ միատեք եք կարտան բացինք, դրանք մենք ուր ենք, էլի, Են այ, էստեղ ես զախ կողմը մեր տուննա, նսախ ծարեր բաներ, բա մենք չենք երևում հետաքրքիրա։ Չէ չենք երևում։ Եսի ամենը խաղի սկզբի ստվել այլի ոնց որ։ Եկ ասախ։ Անձրևա գալիս, կիկես հավին սպանենք, մերի, մերի, ես կովին չենք սպանի, մորը խուղ ու անձրև սկսեց, որ մեծանը իրանից կատը ստանանք, ես իրանք է լելնի ու ժորջան վերջասնենք ես որվա վիդյոն, Արի, արի, արի ու պրծնենք, ինչ գրեմքը չենք սովածանում, լավ դե ժորջան, դե ինչ նորակալություն դիտման համար, եթե ես վիդյոյի տակ հավակվումա 20 լայք, իստվումա չեմ կասկեցում, սա աղտել կդնեք էտ 20 լայքը, որոտև պատպիսկեք ինչ �